Sarmos ieres un chos. Hallelujah, hallelujah. Տիրոջը կօգնեմ ամեն ժամանակ, նրա փառաբանությունը միշտ իմ բերանում պիտի լինի, թող իմ անձը տիրոջով պարծենա, խեղճերը թող լսեն և ուրախանան, մեծ արեցեք ինձ այդ տիրոջը, թող իրար հետ բարձրացնենք նրա անունը, ես խնդրեցի տիրոջը, և նա պատասխան տվեց ինձ, և իմ ամենահուվախից ազատեց ինձ, նրան նայում են և լուսավորվում, Եվ նրանց երեսը չի ամաչի։ Այս խեղճը կանչեց և Տերը լսեց, Եվ իր ամեն նեղություններից փրկեց սրան։ Տիրոջ հրեշտակը բանակ է շինում նրանից վախեցողների չորս կողմով և փրկում է նրանց։ Ճաշակեցեք և տեսեք, որ Տերը քաղցր է։ Երանելի է այն մարդը, որ հուսացած է նրան։ Վախեցեք տիրոջից, ով նրա սրբեր, որովհետև նրանից վախեցողների համար Պակասություն չկա, այրուցի կոյունները կարոտում են և սոված են, բայց տիրոջ խնդրողները ոչ մի բարիքի պակասություն չունեն։ Եկեք, որդիք, լսեցեք ինձ, ես տիրոջ երկյուղը սովորեցնեմ ձեզ, ով մարդ, որ կյանք ես ուզում և լավ օրեր սիրում, բարություն տեսնելու համար, պահիր քո լեզուն չարությունից և քո շրթունքները, որ նենգություն չխոսեն։ Հեռացիր չարից և գործիր բարին, խնդրիր խաղաղություն և նրա ետևից գնա։ Տիրոջ աշկերը արդարների վրա են և նրա ականջները նրանց աղաղակի վրա։ Տիրոջ երեսը չարագործների վրա է, որ նրանց հիշատակը երկրից ջնջի։ Արդարներն աղաղակում են և Տերը լսում են, և իրենց ամեն նեղություններից փրկում են նրանց։ Տերը մոտիկ է սրտով կոտրվածներին և թրկում է հոգով փշրվածներին։ Շատ են արդարների նեղությունները, բայց Տերն ամեն ամենից փրկում է նրանց։ Տերը պահում է նրա ամեն ոսկորները, որ նրանցից ոչ մեկն էլ չկոտրվի։ Չարությունը ամբարիշտին կսպանե, և արդարին ատողները կդատապարտվեն։ Տերը փրկում է իր ծառաների անձը, և բոլոր նրան հուսացողները չեն դատապարտվի։ Հալելույա, ամեն, ամեն։